հասարակությունն է դրա հետ հաշտվել։ Ցռան վերգոն մտել է մեր մեջ։ Ցռան վերգոն մտել է մեր մեջ առաջներում, երբ որ ինչ-որ բան էր պատահում, ասենք սրանից 20-25 տարի առաջ, թուրքը կրակում էր, ինչ-որ կռիժ էր ծագում, գալիս էին, ասենք, թաղապետարան, մարզպետարան, կռիժ չէ, ինչ ասես ջարդում էին գյուղացիք, ասում էին, եթե դուք բան չեք անում, այ աննասուններ, զենք տվեք, մենք եթանք մեր կռիչները պաշտպանեն։ Իսկ հիմա ուրախանում են, որովհետև կոմպենսացիան շատ արագ գալիս է, то есть հասարակությունը հաշտվել է կկվի դերի հետ, որ թուրքը ասում է, էթամ կացինը բերեմ, ճուտդ քիչ ուտեմ։ Ու ճտերին էլ տալիս է։ Պետք չի էլի, պարոն Վարդանյան, մի ասեք հասարակությունը հաշտվել է։ Այդ հասարակությունը Չէ, չէ, հասարակությունը էլի, շատ կներեք։ Դա իմ կարծիքը ես կարամ ունենամ։ Ունը կարող իմ կարծիքը, բայց հասարակությունը կռվել է։ Ուրեմն եկեք սենց մի բան գլխավոր պարտվել, գնում թուրքի կոշիկ լիզում ու հանձնել Արտակ, երևի մի քիչ ես էլ եմ կռվել, երևի մի քիչ հասարակության մաս եմ, երևի մի քիչ բանը հասարակության մասը, մանավանդ ապաքաղաքական ու նույնիսկ ասեմ վերքաղաքական եմ, այդ լակոտական մանկական խաղերի մեջ անընդհատ ինձ փորձում են ներքաշեն, ես չեմ մտնում, այդ թվում նաև ասենք բանը որոշ ուժային գործողություններ ոմայի վրա անելով, որովհետև ես վերքաղաքական եմ ու իրանց այդ լակոտություններին չեմ պատասխանում, բայց հասարակությունը, որ հաշտվել է, երևում է հենց ոմայում պարապողների թվով, երևում է բանը մյուս ռազմամարզական կառույցներում ընդգրկված կուրսանտների թվով, երևում է 20, 23, 20, անգամ 24 թվականին մի քանի անգամ ավել պարապողներ էին գալի, մի քանի անգամ ավել։ Բանը նախաբանակային պատրաստությունը բոլոր ռազմամարզական ակումբներում, ռազմամարզական կառույցներում